Թիմ ընտրությունները ընթանում են եւ մենք այս պահին գտնվում ենք 31-ի 14 ընտրատարածքում ու զրուցելու ենք հանձնաժողովի նախագահ Արման Սահակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սահակյան, ինչպե՞ս է անցել այսօր օրը։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս է այսօր ընտրական օրը անցել։ Ընտրական օրը անցել է բավականին խախանդ, հանգիստ էինք, մի պահ լարվածությունը մարդկային հոսքի շատացավ։ Հիմա, ինչպես տեսնում եք, նորից թուլացած վիճակ է, հանգիստ նորմալ անցնում է, ունեցել ենք մի միջադեպ, մեկ-երկու միջադեպ, մեկը եղել է թեկնածուն, որը եկել էր տեղամաս եւ ուզում էր մնալ տեղամասում, բայց մենք բացատրեցինք եւ որ դուք իրավունք չունեք ընտրական օրենսգրքի 67-րդ հոդվածի 13 կետերով իրավունք չունեք ներկա լինելով, էս է եղել, այնպիսի մեծ բաներ, խնդիրներ չենք ունեցել, փառք Աստծո, սա ամեն ինչ նորմալ։ Շատ լավ, եւ ժամը 17:50-ի դրությամբ կնշեք, քանի ընտրող էր այստեղ գրանցված, քանիսն են մասնակցել արդեն ընտրության։ Ուրեմն ցուցակով 1924 ընտրող է, այս պահի դրությամբ 700 մասնակից ունենք։ Ինչ ակնկալիքով եք մասնակցում այս ընտրությանը։ Մեծ ակնկալիքներ ունենք, հույսեր ունենք, որ քաղաքը ավելի կլավանա, կբարգավաճի։